Փետրվարի 5-ին ոստիկանությունում հաղորդում էր ստացվել, որ Երևանի Տերյան փողոցի բիզնես կենտրոններից մեկի հարևանությամբ տեղադրված սրճեփ սարքից փորձում են գողություն կատարել։ Ահազանգը փոխանցվեց տարածքում ծառայություն իրականացնող Պարեկային ծառայության Երևանի գնդի 2-րդ գումարտակի ոստիկաններին։ Արագարձագանքի շնորհիվ Պարեկները գողություն կատարելու պահին ձերբակալեցին Էջմիածնի բնակիչ 49-ամյա մի տղամարդու։ Նա տեղափոխվել է ոստիկանության կենտրոնական բաժին։ Դեպքի արդիվ կազմված փաստաթղթերը ներկայացվել են տարածքային քննչական մարմնին, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։